Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը հանդիպել է համայնքային ենթակայության պոլիկլինիկաների և բժշկական կենտրոնների տնօրենների հետ։ Քաղաքապետը առանձնակի կարևորել է պատշաճ բուժծառայությունների մատուցումն ու բնակիչների հանդեպ հոգատար վերաբերմունքի ցուցաբերումը։ Պետք է բոլոր դրական կողմերը մենք մեզ համար հանենք, բացասականները հասկանանք, սկսենք հասկանալ, ինչպես պետք է շտկենք այս բացասական կողմերը, և արդեն այս շտկումների միջոցով ավելի լավ արդյունքներ ստանանք։ Ես կուզենայի, որ մենք մեր բնակչությանը, մեր քաղաքացիներին եղած պայմաններում մաքսիմալ լավ արդյունք տանք և մաքսիմալ լավ վերաբերվենք։ 2019 թվականին կրկնապատկվել է բժշկական սարքավորումների ձեռքբերման համար համայնքային բուժհաստատություններին տրամադրվող բյուջեն 70 միլիոն դրամի փոխարեն այս տարի 146 միլիոն դրամ է հատկացվել այդ նպատակի համար։ Ընթացիկ տարում 150 միլիոն դրամ էլ նախատեսված է բուժհիմնարկների վերանորոգման համար։ Արդեն իսկ կայացած մրցույթների արդյունքում տնտեսած միջոցների հաշվին Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ շուրջ 90 միլիոն դրամ էլ հատկացվել է շտաբ բուժօգնության ենթակայանների վերանորոգմանը։ Ոլորտում համակարգային բարեփոխումներ իրականացնելու համար անհրաժեշտ է ունենալ իրատեսական ու իրագործելի միասնական ծրագիր։ Նկատել է քաղաքապետն ու հավելել, որ ծրագրի իրագործման համար պետք է ցուցաբերվի հետևողական մոտեցում։ Այստեղ մի հարց կա, որը մենք մեզ պետք է տանք։ Պատրաստ ենք, մենք ծանր աշխատենք, այսինքն մենք մեզ զոհաբերենք, որ, չգիտեմ, 5 տարի, 10 տարի հետո լավ արդյունք ունենանք։ Եթե պատրաստ ենք, մենք ունենալու ենք այդ արդյունքը։ Ես ձեզանից ակնկալում եմ այս մոտեցումը։ Ես խնդրում եմ ձեզ, որ այս մոտեցումը լինի։ Այլապես մենք չենք կայացնի մեր մասով այս համակարգը։ Երևանի քաղաքապետի տեղակալ Սերգեյ Հարությունյանն իր հերթին նշել է, որ համայնքային բուժհիմնարկների հետ համագործակցված ու ամենօրյա աշխատանքի արդյունքում արդեն իսկ մի շարք խնդիրների տրվել են արդյունավետ լուծումներ։ Գլխավոր արժեքը մեզ համար, մեր քաղաքականության մեջ, դա մեր քաղաքացինը, ով որ գալիս է մտնում է բուժհաստատություն, ինքը գալիս է փրկվելու, ինքը գալիս է բուժում ստանալու, ամենևին տպավորություն չստեղծվի, որ միայն ձեզանից պահանջում ենք, մենք շատ կարուցողական ենք և ցանկացածիդ խնդիրը պատրաստ ենք լսելու, իօգուտ բուժհիմնարկի, իօգուտ մեր քաղաքացու, և դա լինելու է շարունակական։ Բարձր գնահատելով բժիշկների պատրաստվածությունը, քաղաքապետը շնորհակալություն է հայտնել նրանց կարևոր առաքելության համար։ Հայկ Մարությանը մեկ անգամ ևս ընդգծել է, որ քաղաքապետարանն իր լիազորությունների շրջանակում անելու է հնարավորը համայնքի առողջապահական ոլորտում համակարգային բարեփոխումներ նստարաշնայերթության իրագործելու նպատակով։